Այսօր կխոսենք ոտնամանի կոշիկների մասին, ինչ ձևի են նրանք լինում եւ մի փոքր մանրամասնենք։ Ահա իմ ձեռում տղամարդու դերբի տեսակի կոշիկն է, որը մենք պատրաստել ենք Բոթասի սնիկերի տեսքով։ Ամբողջությամբ կաշի է, ներսը եւ դուրսը, պատինա է արված, այսինքն ձեռագործ ներկված է, ետնամասը ամուր է, դիմամասը մի փոքր լայն եւ մեջը անպայման ամորտիզացված ներդիր իր բարձիկով, կամարային բարձիկ։ Հիշում եք, անցյալ վիդեոյի ընթացքում պատմեցի ինչ է դա նշանակում։ Եթե հետաքրքիր է, նայեք անցյալ վիդեոն։ Սա կանացի ամառային բասոնոշկաներն են։ Դիմացը իտալական տեքստիլ, հետևը կորեական լվացվող զամշ, հետևը ամուր, դիմացը մի փոքր լայն եւ մեջը ամորտիզացիայով։ Եւ այս կոշիկը արժի 16,900 դրամ։ Սա նույնպես արտադրված է հենց մեր մոտ։ Այս տարբերակը տղամարդու կեդերն են։ Նրանք շատ թեթև են, փրփրացված կաուչուկ է տակացուները, անպայման տակացուները կարված են, բնական կաշի, կորեական լվացվող զամշ, կորեական լվացվող զամշը դա այն ալլարկոտ մարդկանց համար է։ Ինքը խնամք չի պահանջում։ Միայն մաքրում եք թաց անձեռոցիկով, ուզում եք քայլեք ցեխերի մեջ։ Մեջը նույնպես ամորտիզացված ներդիր եւ ավելացված է կամարային բարձիկ։ Եթե քեզ դուր եկավ այս մոդելները, ապա համեցիր Կոմիտաս 20 ոտնաման։ Կհանդիպենք։